Ինչու է Լևոն Զուրաբյանը տուն ուղարկել ապրիլի 28-ի հանրահավաքից հետո ազատության հրապարակում նստած ցուցանողներին այս հարցին այսօր պատասխանել է հենց ինքը Լևոն Զուրաբյանը։ Նա ասել է, որ աշխարհի աչքի առաջ իշխանությունները կատարում են իրենց պահանջները եւ իրենք պետք է օգնեն իշխանություններին։ Այ եթե մայիսի 31-ի հանրահավաքին Նիկոլ Փաշինյանն ու Սասուն Միքայելյանը ազատության մեջ չլինեն, իրենք էլ իրենց այլ բան չի մնա, քան հրապարակում նստած ցույց սկսել։ Զուրաբյանը հավատացրել է, որ հայազգային կոնգրեսն ու իշխանությունը այս պահին չեն երկխոսում, բայց իրենց պահանջների կատարումից հետո սկսվելու են բանակցություններ, արտահերտ ընտրություններ կազմակերպելու շուրջ։ Իդեպ հանրապետականների հայտարարությունն այն մասին, եթե թե իշխանությունների օրակարգում արտահերտ ընտրության հարց չկա, Զուրաբյանը բնական է համարում։ Դա ըստ նրա ընդհանրապես դիրքորոշումների կոշտացում է բանակցություններից առաջ։ Երկու կողմերը կնշանակեն պատվիրակներ, եւ այդ պատվիրակները կհանդիպեն եւ կբանակցեն ընտրությունների անցկացման եւ նրանց ընտրությունների ժամկետների անցկացման եւ նրանց արդարությունը, օրինականությունը ապահովելու շուրջ։ Եթե մենք տեսնենք, որ իրականում իշխանությունները երկխոսության իմիտացիայով են զբաղված, փորձում են ժամանակ ձգձգել, խափել, ժամանակ շահել, բնականաբար մենք ստիպված կլինենք նորից դիմել ժողովրդի ուժին։